Հայտարարել Իբանանի գետնական կոմիտեի չհանձնախումբին գազմագերբաց ժողովրդային ծերնագին բացման խոսքը գադարեց Արին Գալուստյան, որ գլխավորապես շեշտը դրավ ջավախկայության մարդունակ և դիմադրական ոգին վրա, լուսարձակի դակ առնելով անցյալ տարուն արձանագրված պատմական իրադարձությունները, որոնք մոդեն տեղերվեն իրենց ազդեցություն ունեցան ջավախկայության կյանքին վրա. Գալուստյան գենսական համարեց, որ ջավախկայության խնդիրը մնա Լիբանան-Հայ քաղաքային ուշադրության առարգան, ավելցնելով, որ Արցախեն, Հայաստանեն, Հալեբեն և Քեսաբեն ետք, Լիբանան-Հայությունը ամբողջականորեն զորավի կգանկնի ջավախկայության պահանջադիրության։ Աբա, ծերնարգին ներկաները տիրեցին դեսերիզմը, ջավախկի մասին պատմական աշխարհագրական տեղեկություններու կողքին, նաև լսելով գենտանի վկայություններ ախալցախահայերու կողմէ։ Ծերնարգին պանախոսներ ջավախքի հայկական հասարակական գազմագերբություններու խորհրդի համագարկող Ադակ Կապրենյան, որ առաջին հերթին ներկաներում փոխանցեց աշխարհակրական կարևոր տեղեկություններ ջավախքի և անոր հարագից շրջաններու մասին, լուսարձակի դակ բերելով նաև ջավախքի հայկական պատկանելիության և դիմակիցի սպառնացող վտանգները, ինչպես Վրաստանի հակահայ կողարկված քաղաքականությունը գարս ախալկալակ երկաթուղին, ջավախքը մեկուսացնելու նպատակը հետապնդող թուրք-ազրբեյջանական քաղաքական տավերը։ Կապրիելյան հայտնեց, որ ջավախ գենտագայի հայատապման քաղաքականությանը, որ արդյունք է թուրք-ազրբեյջանական շրջանի մեջ կատարված տապանցումներու, հիշելով, որ ասիան եվրոպային միացնելու կողինդակ Բաքու, Թիֆլիս, Ջեյհան կարողադարի միջոցով Թուրքիա և Ադրբեջան գտնան իրենց ամբողջական հագագիշերին դակարնել կարողադարին հարագից շրջանները, որոնց շարքին է նաև ջավախքը։ Ժողովրդական այս ծերնարգին գեղարվեստական հայտակրով հանդես եկան Քոհանամք և Հայկ Բարախումպերը, իսկ բարերեն առաջ հադուկ հուշանվեր մահանցնվեցավ Չահի Հադենաբեդ Հակոբ Քարնեշյանի։